Ձեզ իրավունք TV տաղավարում այսօր հյուրընկալ են Գերքիչ Իրերքիր Մեղեդների հեղինակ Դավիթ Աղասին։ Շնորհակալություն հրավերը չմերժելու համար։ Սիրով, ճիշտ նշեցիք, ես չեմ կարողանում խոսքեր գրել, միայն մեղեդիներ եմ գրում։ Ինչու՞։ Փորձել եք, եսի նկատի ունեմ, փորձել եք գրել խոսքեր։ Փորձել եմ Զորավար Անդրանիկի մասին երգ էի գրել շուտ, շատ վաղ դպրոցական տարիներին։ Ոչ միայն Անդրանիկի մասին, մի քանի երգ գրել էի, հետո տենց ոնց որ երգերողներին ցույց էի տալի, ասում էին շատ բան կա մշակել ու շատ բան կա մշակել, ես ջղայնացածի լավ չեմ գրում, ավելովա երաժշտությունները, մենակ սրտիցս ծնված երաժշտությունները։ Իսկ երգի տողերը հիմնականում ովքեր են գրում։ Հա, իմ երգի խոսքերը գրել են Արման Հովանիսյանը, հիմնական մեծ մասը Արման Հովանիսյանն է գրել։ Հետո համագործակցում եմ Գանե Ազարյանի հետ, երկու երգաներ հետ եմ աշխատում, շատ լավ երգեր են գրում, արդեն հանրությունը արդեն տեսնում է, որ իրոքից լավ խոսքեր են գրում, ես էլ խոսքերի վրա երաժշտություններ եմ դնում, բայց նենց հաստատվել, որ ես եմ երաժշտությունը գրել, մեղեդայինը գրել եմ, նոր տվել եմ, խոսքերը գրել են։ Հենց առաջ երգը եղել է Ալբերտի երգը, որ Արցախի հերոս Ալբերտ Հովանիսյանի մասին։ Այո, հրետանավոր Ալբերտ Հովանիսյանի մասին է խոսքը։ Մեղեդին ես դիկտաֆոնով, ձայնայինով ձայնագրել եմ, իմ սրտից եկած երաժշտությունը ուղարկել եմ Արմանին, Արմանը խոսքերը գրել է։ Եվ ինքդ էլ կատարում եք այդ երգը։ Այո, ես կատարում եմ այդ երգը, մեծ լսարան ունի, երեք, ինչպես նկատեցին մեր հայ ազգը, 3 միլիոն արդեն լսարանում, 3 միլիոն դիտում ուներ YouTube-ում, 3 նկատեցի եւ կիսվել եմ հանրությունը տեսել է, էլի, որ արդեն, եւ շնորհակալություն եմ այդտեղ բոլոր այն լսարանին, ովքեր հիմա կանգնած են իմ կողքին, լսում են իմ կատարումները, եւ շատ լավ կլինի, որ բոլոր մեր հերոստղեկի երգերը այդտենց մեզ լսարան ունենան, թե իմ կատարմամբ, թե մյուս իմ ընկերների կատարմամբ երգերի մասին է խոսքը։ Դուք ոչ միայն Ալբերտ Հովանիսյանի մասին, այլ նաև մյուսների անուններով էլ եք, չէ՞, երգեր գրել։ Այո, Ալբերտի երգը, որ ես երգեցի, լսեցին հերոսի ծնողները, ցանկություն հայտնեցին, որ ես երգեմ իրենց հերոսի երգը եւ չմերժեցի։ Ալբերտից հետո երգել եմ հերոս Տիկոյի երգը, Չինո են իրեն ճանաչում որպես շատ ուժեղ տղա է, Տիկոյդ եղել է Խչոն, երգի մեջ հենց դες նշվում է, շատ ուժեղ երգ ստացվեց, այդ երգի խոսքերը գրել էր Շուշում կռվող մի տղա, որ ինքը երգի խոսքերը վերցրեց, բերեց, ես հիշում եմ, ինքը դաժե վիրավորում էր ստացել, որ մեծ ազդվածություն ունեի, ասենց որ նստած իր կողքին այդ խոսքերը, այդ ամեն ինչը պատմեց պատերազմից ու բերել էր երգի խոսքերը, ու շատ ուժեղ էր գրել էր փախչող թուրքերի ձայները, լսում է ամբողջ Շուշին, շատ ուժեղ էր գրել այդ երգը, էլի մեղեդին ես դրեցի, շատ լավ ուժեղ երգ ստացավ, էլի մեծ լսարան ունի։ Հետո Մխիթար երգը Աբովյան քաղաքից, մի շատ լավ տղայի պատվին, կամավոր էր գնացել, ընկերներին զանգումը, ասում է, որ ինչ եք անում, ինչով եք զբաղված այդ պատերազմի շրջանում, ասում են, դե տենց խառը բան, ասում է, ով ինչքան գումար ունի, կարենձի պարտքով գումար տա, ասում է, ինչ իմը համար ասին է խոսքը, ասում է, գումարա պետքա տղեկին տեղ ու չգիտեմ, դաժե հողամասա ինքը վաճառել, ինչքանով տեղյակ եմ, հողամասա վաճառել, դեղ եւ սնունդ ուղարկել է, հետո ինքը Շուշի հետ կապված իր երգի այդ կադրերի մեջ մարդիկ նկատած կլինեն, շատ նկարներ ունի Շուշի հետ կապված, ոնց որ ինքը շատ էր այդ Շուշի հետ բանը սիրում էր, բայց որ կամավորա գրվել, գնացել է Հադրութ, դե այդ իր որոշելով չի եղի, կամավորա գրվել, այդ խումբը գնացել է Հադրութ, ինչքանով տեղյակ եմ, ինքը Շուշի կողքի գյուղից է, այս բան չեմ հիշում գյուղը, Արցախից է մի խոսքով ինքը եղել, մի իր ծնողների մի կողմը եւ Ղարաբաղից են, դա գնացել է Հադրութ, կամավոր ու չի զգուշացրել ոչ մեկին, գնել է, գնացել է կամավոր, շատ լավ, տենց հավեսին ակուրատնի տենց
տղա էր, հայրենասեր, համեստ։ Ես չմերժեցի, որովհետև երկը մի քիչ մեղեդայինը, ոնց որ ասած, մի քիչ այնպես տխուր երաժշտություն էր, որոշել էի, որ չպետք է երգեմ, էլի մեղ տխուր երգ, որտեղ մեր տղեկը ժպիտով, դուխով գնացել են կռվելու, պետք չէ էլի, որ տենց տխուր ինչ-որ դու քնչի, չգիտեմ, ամեն մարդ իր ձևով է մտածում, ես տենց եմ մտածում, ինձ որ զանգում են, շատերը մերժել եմ, անկեղծ, չեմ ուզում տենց, նենց որ ես էլ էլի մեծ ապրումներ եմ, ռիթմով երգ եմ երգում, բայց մեծ ապրումներ եմ ապրում, այդ ամեն ինչը, այդ ես գիտեմ, ստուդիայում ներկա մարդիկ գիտեն, նվագողները գիտեն, ես մեծ ոգևորությամբ, մեծ սենց տրամադրվածությամբ սենց երգում եմ, չեմ անբացատրելի է, թե ստուդիայում ես ոնց եմ տենց եղել ամ, որ իրոք հերոս տիկո երգելուց արտասվել եմ անկեղծ։ Հետո տենց հերթականությունով, ես պայնտես չեմ հիշի, հետո երգել եմ հրամանատար Մերուժանի երգը Գյումրից, քառորդ պատերազմի հերոսներից, հետո երգել եմ Գուչոյի երգն եմ երգել, իմ աղբեր Գուչոյի պատվին եմ երգել, Վարդանիսցի Գուչոն, Գուչոս մի հատ այնպես տեսակի ազնվորություն է եղել, երգելով մաներ գալի Վարդանիսում, դե ինքը Վարդանիսցած, այսպես փոքր տարիքից արձիվ սլացի իր երգներ շատ սիրում, հայրենասեր, շատ հայրենասեր տղա էր Գուչոս, արձիվ սլացիր մեկ է Գետաշեն երգի երգում էր, տեսանյութում կա, ուղղակի երգի մեջ, որ դրել ենք իր հատվածից, այդ հատվածը ուղղակի չկա էլի, երգի հետ էթում է էլի կադրերը, բայց չկա ձենը, որ ինքը որ երգում է այդ պահին, երգում է այդ, Գուչոս երգում է, Գուչոսը հրետանավոր է եղել, երեք ծննդյան օրներ չէ, այո, այո, երեք Գուչոյիս ծննդյան օրներ, շնորհավոր Գուչոյիս երկնային ծննդյան օրը բոլոր մեր հերոս տղեկին, միշտ երբ նկատում եմ ծնունդները շնորհավորում եմ, միակ բանն է, որ կարող ենք անել, ուղղակի կուզեի ես մի քիչ անկեղծ մարդ եմ, կուզեի անդառնային հարցին, որ պետք չի տարբերություն դնել, ես մի քիչ, որ ասեմ նեղացած եմ, չէ, նեղացած չեմ, ուղղակի մի քիչ սենց, ոնց ասեմ, մի քիչ սենց… Վերաբերմունքի… Հա, ոնց որ այդ վերաբերմունքը, ոնց որ ես մեր տղեկի հանդեպ, այդ փոխադարձ կուզեմ լինի, էլի, երբ որ ինձ դիմում են մի միջոցառման համար, ես ամեն ինչ թողնում եմ, ամեն ինչ թողնում եմ, գնում եմ, հասնում եմ այդ միջոցառմանը, լինի խաչքարի բացման արարողություն, լինի հերոսի ծննդյան օրվա հետ կապված, ճիշտ է, ամեն ինչը ես անում եմ հերոս տղեկին նվիրված, ոչ թե որ ինձ զանգում են, ասում են, խոսքի ես ինչ միջոցառման է, պիտի գաս, կամ կգաս, խոսքի ես, չէ, ես հենց նվիրված ամեն հերոս տղեկին դրա համար եմ գնում, եթե ինձ զանգեն, ասեն ինչ-որ, չգիտեմ, ինչ-որ միջոցառում է կազմակերված, եթե հարմար չլինի, ինձ չեմ գնա, բայց որ հերոս տղեկին անվիրված, անկեղծ ասած ոնց են ասում, թեռնում եմ տեղիցս, գնում եմ, որ մասնակցեմ, իմ լուման էլ ոնց որ ասած երգով եմ կարողանում տալ մեր հայ ազգին, մեր հերոսացին ծնողներին, խոնարհվում եմ բոլոր հերոս ծնողների առջև, բարկապատի մեր տղեկին։ Այսինքն տարբերությունը հերոսների հանդեպ են տարբերություն դնում, մեկին կարող է հիշել, մյուսին չի։ Ուղղակի ես նշեցի Facebook-ում, որ այսօր իմ եղբոր ծննդյան օրն է, շնորհավորեցի եւ այնպես ստացվեց ուղղակի գնայի ասնեի Վարդենիս, 25-ին Գուչոյիս տարին է, կգնամ տարին, տարվան կմասնակցեմ, բայց որ փոստը արեցի այդ Facebook-ում, որ տեղադրում ենք, նշեցի, որ այսօր Գուչոյիս ծննդյան օրն է, շնորհավորեցի, բայց արձագանքը շատ թույլ էր, մոտ 1-2-3 հոգի տենց ծննդյան օրվա հետ կապված, հետո ես, որ ճիշտ ասեմ, ուղիղ եթեր արեցի, մի փոքր տենց իմ սրտից խոսքը ոնց որ ասած ուղիղ եթերով ասեցի ժողովրդին, հետո ճիշտ է, արդեն շնորհավորանքներ արդեն ոնց որ ասած իմ ասելուց հետո եղավ, շնորհակալ եմ բոլորին, այն մարդկանց, ովքեր շնորհավորել են, չգիտեմ, լավ կլիներ, որ Գուչոս և մյուս տղեկը գային, հասնեին իրենց ծնողներին,
մենք էլ հավաքվեինք, ուրախ նշեինք, քուչը այս ծնունդը քիչուզված եմ այդ թեման, չգիտեմ ոնց է ներկայացնել այդ բանը, չգիտեմ։ Լավ կներ, որ բոլոր մեր տղիկը գային, հասնեին իրենց ծնողներին, ամեն մեկ իր ծննդյան օրը նշեր, աչքարեր թող չլինեին, թող մի հատ մենք ունենք մեր եկեղեցին, գնում ենք, մենք մեր մոմը վառում ենք, Աստծուց գոհանում ենք, ով մեղքեր ունի, ով մեղքեր չունի, ասենք, ով մեղքեր ունի, մեղքերի ասում Աստված ջան, մեր մեղքերը ներում ենք, խնդրում ենք մեղքերի համար, այդ է, հիմա իսկ հիմա շուրջ բոլորը խաչքարեր են, չգիտեմ։ Ես ես ծանոթացա Եռաբլուրում, հաճախ եք Եռաբլուրում լինում, ես տեսա ձեզ այնտեղ Շիրիմի մոտ գոնարված եք։ Որ ասեմ, շատ չէ, բայց հաճախ էլ չի կարելի ասել, բայց լինում եմ, հա։ Կարող ամսվա մեջ մի անգամ լինեմ, կարող երկու ամսվա մեջ լինեմ, չգիտեմ, կարող շաբաթվա մեջ լինեմ, նայած։ Հիմնական վերջին անգամ եղել եմ հրամանատար Անդրեի տարվա օրվա տարվա կապակցությամբ։ Անդրեյը եղել է Հադրութում տանկի վարչտիրամանատար, իր պատվին էլ երբ պետք է շուտով լինի, իր տարին էր, մի փոքր հատված երգը դեռ պատրաստ չի, մի փոքր հատված էլ ընդ երգեցի, իր երգից հատված երգեցի, վերջ անգամ այդ ժամանակ եմ գնացել Եռաբլուր, տենց։ 44-րդ պատերազմը բոլորիս հոգում ծանր հետ թողեց, բոլորիս մեջ ինչ-որ բան փոխվեց, ձեր մեջ ինչ փոխվեց, ինչ հասկացաք այս պատերազմից հետո, որ մինչ այդ արել էիք, ապրել էիք, հիմա պատերազմից հետո մտածիք, որ այսպես չեմ անի, չեմ ապրի այսպես, ինչ փոխվեց։ Դե բոլորիս կյանքում է փոխվել, բոլորիս կյանքում, ճիշտ է, ես հիմա մասնակցում նաև ուրախ առիթներին, մասնակցում եմ հարսանյաց հանդեսության ծնունդ գնունք, դեմ չեմ, որ հիմա լինում են հարսանիքներ, պետք է շարունակ, կյանքը շարունակվում է, մանավանդ հարսանիք պետք է ամուսնություն լինի, նորաստեղծ զավակներ, դուստրեր պետք է լուսաշխար գան, հայի տեսակը պետք է նորից շարունակվի, չգիտեմ ոնց ասեմ, ես դեմ չեմ, որ կատարվում են հարսանյաց հանդեսություններ, ծնունդ, կնունք, պետք է լինի, պետք է շարունակվի կյանքը։ Ես մասնակցում եմ այս խնջույքներին, բայց որ ճիշտն ասեմ, որ ասեմ կեղծ եմ ներկայանում այդ ժամանակ, չէ, բայց այն առաջվա բանը չկա։ Սրտանց չեք ուրախ։ Չէ, էլի սրտանց, չեմ կարա բացատրեմ այդ բանը, ոնց է, բայց այն ժամանակվա այն ուրախությունը չկա, էլի, ճիշտ է, ոնց է, բոլորը, ոնց է, եկել են հարազատի առիթն է, այդ կա է, տենց մի թեթև, տենց ժպիտը կա, ուրախանում են, մի փոքր էլ ոնց որ ասած օգնում է գինովցած այդ վիճակը, ոնց որ մի քիչ, ոնց որ մի քիչ խմում են ու տենց ստացվում է, որը ոնց որ մարդիկ կարողանում են անցկացնել։ Այդ է, ոնց որ մասնակցում եմ, այդ ուրախ առիթներին էլ եմ մասնակցում, փոխվել է, շատ բան է փոխվել, հենց կոնկրետ առիթներին նկատել եմ, որ իրոքից փոխվել է, առաջվանը չի, եղել է առիթի ժամանակ երեք անգամ խմել ենք զինվորների կենացը ու ամբողջ առիթի երևի մեծ մասը երևի հնչել է ազգային երգեր, այդ մի քիչ փոխվել է, առաջվա տես չէր, իմ կարծիքով երևի թե փոխվել է, տենց մարդկությունն էլ է փոխվել, չգիտեմ, երևի այտենց մարդ չկա, որ չունենա հերոս հարազատ կամ եղբայր կամ հարևան, ճիշտ է, բոլորն է մերն են, ես տենց եմ ամ, հենց է երգի հետ կապված, որ ինձ դիմում են, ասում եմ պետք է լինի այս հերոսի երգը, հետո նոր պետք է լինի մյուս հերոսի երգը, հետո երբ որ եթե չունեմ հաջորդ երգ, նոր կլինի ձեր երգը, մի նեղացեք, ասում մի մոտ, ատենց է, տարբերություն չեմ տնում, բոլորի մոմը հավասար է։ Ատենց, գուչոյս նշեցինք, նաև ունեմ մի եղբայր էլ, Նարեկը Գալստյան, երկուսն էլ զոհվել են մարտուն, երկուսում չեն ճանաչել իրար, գուչոն պապայիս ազգից է, Նարեկը մամայիս ազգից է, Ջաբրայիլ Հադրութ, մարտուն երկուս
երկուսի մարտական ուղին էլ տենց հայխել։ Պատերազմից հետո բոլորը մեղավորներ են փնտրում, մեկը մեկի մեջ սկսում են կշտամբել, դարձել են միմյանց, ատելություն կա։ Դուք այդ լարված մթնոլորտին ինչպես եք վերաբերվում։ Փոխվել է, ամեն ինչ փոխվել է։ Հայը հայի դեմ ինչ որ կարող է վերջին խոսքերով արտահայտվել, թուրք ասել հայը հայի։ Դա պետք է կներեք, այդ ամեն ինչից հետո պետք է մենք բոլորս միասին լինենք, միասնական պետք է լինենք, ոչ թե պարակտեն, չգիտեմ, ինչ որ մեկը մեկին վիրավորի։ Ես մտածում եմ, դա շատ վատ է, շատ կարելի ասել, ոնց որ ասած թշնամուն են բանը, ոնց որ թշնամուն, հա, ոնց որ այդ ամեն ինչից թշնամին ոնց որ կա ծիծաղ արտաբերել, ես ինչ գիտեմ, շատ վատ է, շատ պետք է մենք միասնական լինենք, ուժեղ լինենք, այդ է շատ կարևոր է դա մեր համար։ Իսկ միասնական լինելու համար արվում է ինչ-որ բան ըստ ձեզ։ Այս պահին չեմ տեսնում, չեմ տեսնում միասնական լինելու, որտեղ ոստոր նշեցի, դա շատ վատ է, որ ասենք մեկը մեկին, ասենք ասում են, չգիտեմ, պետք է դու լինես այն մեկի կողմից, այն մեկը պետք է լինի մեկ, մենք բոլորս մի ազգ ենք, պետք է լինենք, մենք ունեցել ենք մեծ ունեցել ենք Հայաստան, մեծ ծովից ծով Հայաստան, այսօր մի բուր Հայաստան ունենք, հիմա այդ մի բուր Հայաստանից էլ ծովեն ծովեն է լինում, չգիտեմ, ոնց ասեմ, շատ վատ վիճակի մեջ ենք, Աստված թող օգնական լինի մեզ, միայն Աստծո վրա պետք է ուժ դնենք, ես դից եմ մտածում։ Հետագայում ոճային փոփոխություններ լինելու են ձեր երկերում։ Ոճային փոփոխությունը ես ամեն ոճում եմ ներկայանում, կլինեն երկեր, որ մի փոքր կլինի, ուղղակի ժամանակս հենց տրամադրել եմ հերոս տղեկին նվիրված երգով, երգում տենց մի քանի երգ ունեմ, որ արել եմ, ուղղակի տենց դաթար եմ տվել, բայց հետագայում երևի այդ երգերը կտամ հանրությանը, երգի պրեմիերան կներկայացնեմ հուսով եմ, որովհետև շատ արդեն մեկ տարուց ավել է, երգեր կա ձեռքիս տակ, մի երկու երգ պատրաստ, որ մեկ-մեկ արդների ժամանակ հնչում են ու հարցնում են այդ երգը ոնց կարանք լսենք, բան ասպեմ դեռ չկա, ասպեմ ոնց չկա, ասպեմ հա ու հինց ես ես պային նվիրել եմ ինձ հերուս տղեկի երգին, երգերի հետ կապված, հիմա այդ հարցը չեմ կարում, այդ որ դուք ասում եք ինչն ա փոխվել, հենց այդ էլ ա փոխվել իմ կյանքում, որ տենց տրամադրված ուզում եմ, որ խոսքի լինի հենց հերոս տղեկի նվիրված երգերը, երբ որ ազատ լինեմ, արդեն չունենամ ոնց կարելի անվանել, պատվեր երևի, հա, չէ, հերոս ես չեմ ուզում համարել պատվեր, ուզում եմ ասել ծնողների ցանկությունը, երբ որ կցանկանան իրենց հերոս տղեկի նվիրված երգ լինի, սիրով միշտ պատրաստ եմ մեր տղեկի համար, նույն էլ կարելի ասել կարող ունենամ ինչ-որ զանգ հրավեր առիթի մասնակցելու, բայց եթե ունենամ խոսքի հրավեր խաչքարի բացման, հաստատ այդ առիթի պահը, ոնց որ ասած, դա դադարեցնելու եմ, գնամ խաչքարի բացմանը մասնակցեմ, դից։ Երբ իմացաք, որ հերոս տղեկին, որոնց անունով երգեր եք գրում, ձեր եղբայրների այդ ներկած այդ այրան փողը հանձնում են, հիմա հանձնում են, ի՞նչ եք զգում այդ պահին։ Ցավ եմ ապրում, շատ վատ է, շատ։ Մեր տղեկը զոհվեցին, բայց ինչի համար որ գնացել էին կռվելու, թե մեր զինվոր տղեկը, թե մեր կամավոր գնացած տղեկը, ովքեր նորից եմ նշում, ժպիտով, դուխով գնացին կռվելու, շատ մեծ ցավ եմ ապրում, որ հազարավոր զոհեր ունեցանք ու այդ հողը հիմա մեր ձեռքում չի։ Շատ վատ է, շատ։ Ամեն հայել հաստատ տխրում է, որովհետև այդ ինչի, որ ասենք ես, ասենք չեմ բան անում, ես չեմ ապրում խոսքի, հարազատություն չունեմ Արցախում, որ ճիշտ ասեմ շատ քիչ եմ եղել, մի երկու, երեք անգամ եմ եղել Լեռնային Ղարաբաղում, բայց մերն է, մեր
հայրն են ապրել այնտեղ։ Շատ մեծ ցավ է, շատ մեծ ցավ է։ Հուսով եմ, հավատում եմ, որ, չգիտեմ, մի փոքր այնտեղ հավատքում եմ, որ մի օր մեր հողերը նորից հետ կվերադարձեն, որ մեր տղեկի օքիներ հանգիստ լինի։ Հողերը վերադարձնելուց առաջ քաղաքբարած քաղաքականության ինչպես եք վերաբերվում։ Ես չկամ այդ թեմաների մեջ, ոնց որ ասած, իմը չի քաղաքականությունը։ Դե հիմա ամեն երկրորդ մարդը խոսում է, ընդստում է երթուղային տաքսի, քննարկում են քաղաքականություն, խոսում են երկրի վիճակից, դրա համար եմ ասում։ Դե դի ոնց որ ասած իրանց կյանքն է։ Ես չեմ մասնակցում նման։ Չեք խառնվում ոչ մի բան։ Ձեր երկերով եք միայն։ Այո, այո, երկերով։ Մենք երկեր։ Երկերով եմ զբաղված, ժամանակ էլ չունեմ, որ ինչ-որ ուրիշ բաների մասին մտածեմ։ Եվ կարիք չկա երևի մտածելը, որովհետև ինչ մտածելը, եթե ես մտածեմ, ոչ մի բանով չեմ կարող հաստատ օգտակար լինեմ։ Եթե անեմ, պետք է կառավարություն անի, եթե չի անեմ, ես ինչ անեմ։ Իմը երկելն է, ես երգում եմ հերոս տղեկի պատվին, և նաև, ինչպես նշեցի, կլինեն տարբեր ոճում երգեր, կլինի սիրային երգեր, կլինի երգեր, կլինի ինչ ծրագրեր ունեք հետագայում։ Ինչ ծրագրեր ունեմ, էլի չեմ կարող ասել, չգիտեմ վաղը ինչ կլինի իրոքից, անկեղծ չգիտեմ, ուզում եմ մեր երկրում խաղաղություն լինի իրոքից։ Շատ մեծ ցավ եմ ապրում, որ պատերազմից հետո էլի լինում են ինչ-որ sense մանր, որ են դաժե զոհեր ունեցանք վերջերս, շատ մեծ ցավ ենք ապրում իրոքից։ Ես իմ ծնողները Վարդենիսից են, երբ ես լսում եմ, որ Վարդենիս ինչ-որ հարձակում է կատարվել, իրոքից գժում եմ, ասում եմ, խիելի ասենք, եթե պատերազմը ասենք դադարեցվեց, պայմանագիրը կնքեցին, որ վերջ, պատերազմը ավարտվավ, հրադադարա։ Բայց ի՞նչ հրադադար, ոչ մի հրադադար էլ չկա։ Մի օր Վարդենիսում ա լինում կրակ, մի օր Սյունիքում ա լինում, շատ վատա, չգիտեմ։ Նախորժակը տալով է քաղցրանում բացվում։ Հիմա մենք հանձնեցինք Արցախը, ուզում են Վարդենիս, հետո կուզեն Երևանը։ Պես որ չգիտեմ, ես չկամ դրա մեջ, չգիտեմ, որը հաստատ ես ինձ չեմ տեսնում այդպես բաների մեջ, իմ թեման չի կարելի ասել, երկն է, իմ ընտանիքն է, իմ առազատությունը, իմ ընկերությունն է, ես ոչ մի բաների չեմ մասնակցել, դուք ասեք, միտինգների բաների չեմ մասնակցել, չէ, ոչ մի բաների չեմ մասնակցել, ցանկություն էլ չունեմ մասնակցել։ Սիրային երգեր շատ են ձեր գործերում։ Սիրային երգերը հիմնեմ երգեր, մի քանի երգ ունեմ, հենց երաժշտության հեղինակն եմ, դե ինչպես նշեցի, չեմ կարողանում երգի խոսքեր գրել։ Փորձում եմ, մեկ-մեկ փորձում եմ, բայց որ գիտեմ, պետք է տանեմ, ասենք, երգաներին ցույց տամ, ասեն, պետք է մշակվի, շատ պետք է մշակվի, ես էլի, բայց մի երգ պետք է իմ հեղինակային խոսքերով հետագայում մտադրվել եմ, որ շատ աշխատեմ, մի երկ պետք է հարությանը ներկայացնեմ։ Ինչ ոչի մեջ։ Չեմ կարող ասել, ինչ ոչի մեջ, չեմ կարող ասել։ Կարող լինի սիրային, կարող լինի հայրենիքի նվիրված, սրտիցս ինչ կգա, հաստատ կտամ թղթին, այդ ժամանակ արդեն ես կտամ թղթին։ Այսինքն ցանկություն ունեք, ուղղակի։ Շատ ունեմ, շատ ունեմ։ Ուղղակի ձեզ մոտ չի ստացվում։ Չի ստացվում, խոսքերը չի ստացվում, կարող մի երկու տող գրեմ, կարող է ստացվում, ես եմ մտածում, որ չի ստացվում, չեմ կարող ասեմ, չգիտեմ, տենց։ Հա, իմ երգերից կա հեղինակային երգեր ունեմ, էլ երաժշտության հեղինակ եմ, ու էլի լավ լուսարան ունեցել, այդ ոճում էլ ասում են, որ լավ ստացվում է ինձ մոտ սիրային երգերը, դե ես ամեն ոճում երգում եմ, երևանյան ոճում, բայց ինչպես նշեցինք, ազգային, հայրենասիրական երգեր, ռոմանսներ, որ ասեմ, տենց շատ չէ, բայց երգում եմ, մեր Հայկոյից երգերն եմ երգում, հազար ափսոս Հայկոյ, Հայկոն ափսոս էր, շատ լավ երաժիշտ էր, շատ լավ մարդ էր, անկեղծ, որ ասեմ, իր հետ շփվել եմ, չեմ շփվել, բայց մեծ ցավ եմ ապրում իր կորստով, իր հետ շփումը եղել է մեկ անգամ ստուդիայում, մեկ անգամ էլ Արմենիա հեռուստաընկերությունում, Հայաստանի ձայն
ընկերս էր մասնակցում, հետ գնացել էի այդ ժամանակ եմ Հայկոյին տեսել, շատ համեստ, ակուրատնի, նվիրված էր իր հայ ազգին, իր ոճի հետ կապված, կուզեի նշել, որ ինքը չդավաճանեց, ինքը մնաց իր ոճում. Հիմա ես չգիտեմ էդ իմ պահը ոնց կլինի, որտեղ իմը տարբեր է, տարբեր ոճում է ներկայանում. Կարող է գա ժամանակ, ես ամբողջովին նվիրվեմ հայրենասիրական երգերին ու մնամ այդ ոճի մեջ, չեմ կարող ասել. Միտք ունեմ, որ հերոս տղեկի նվիրված երգերից բացի, լինի հայրենիքի նվիրված երգեր, մեր մշո երգերին, ասենք, ինչ-որ շատ լավ երգաներ ունենք, որ կարան են հին արմատների են բարբարով, ինչ-որ հետաքրքիր, ինչ-որ սիրային երգ գրեն, հնարավոր է, որ կատարեմ։ Այդ իմ որ իմ մոտ չի ստացվի, բայց եթե խոսքերը տրամադրեմ, ես երաժշտությունը էլի այդ ոճում եմ պատկերացնում, որ կարող եմ երաժշտություն գրել։ Իսկ այսօր տեսահոլովակ նկարելը շատ ծախսերի հետ է կապված։ Տեսահոլովակ նկարելը, հա, մեծ ծախսերի հետ կա, հետ է կապված, բայց հիմա, որ ես նկարում եմ տեսահոլովակներ հերոս տղեկին նվիրված, այդ ծախսերը արվում են ոչ մի հովանավորությամբ, այլ անում են հերոսի ծնողները, հերոսի ընկերները, շրջապատ, այդ է եղել, ինչ հիմա իմ երգերի հետ կապված ոչ մի հովանավորություն չի եղել, անկեղծ ես էլ ոչ մի գումար չեմ ծախսել, անկեղծ ասեմ, իրանք գումարը ասել են ինչքանա ծախսերը արվում է, ես երգում եմ մեր հերոս տղեկի հետ կապված, դե երաժշտությունը իմ կողմից դնում եմ, ոնց որ ասած, դրա համար է գումար չենք տալիս։ Շնորհակալություն մեր հաղորդման մասնակցելու համար։ Սիրով, շատ հաճելի է, շնորհակալ եմ ինձ հրավիրելու համար, սիրով միշտ պատրաստ եմ ներկա լինել, ինչ հարցի հետ կապված, եթե իրոք ես դրա մեջ կամ, քաղաքականության մեջ չկամ, այդ իմիջի ցանկությունը չունեմ լինելու։ Մեր ջերմ երկիր դարձ տաղասը։